Հիմա չի տալիս, հիմա վարորդական իրավունք չի, գինն ա փոխվել։ Քանի մարդ է այս ընթացքում վարորդական իրավունք ստացել, քանի քրեական գործեր կան։ Բանով չի, խո ասելով չի։ Նույնն էլ այդ տոննաներով նարկոտիկը մտնում է Հայաստան, ասում ես ոնց է մտնում։ Մեկը պատասխան տալիս է, սահմանի վրա մեկը պատասխան տալիս է, ուր է այդ տոննաներով այդ նարկոտիկները, որ մտնում է Հայաստան, որ գնում է դպրոցներ, գնում է կրթական հաստատություններ, տարբեր, այդ մատաղ սերնդին նստեցրել եք այդ թմրանյութերի, մեկ էլ խաղամոլության վրա։ Էդ ա ձեր իշխանությունը։ Բա մեկը պատժվել ա։ Բա մի հատ անուն տվեք։ Ասեք, էս մեկը պատժվել ա։ Ֆուրերով մտնում ա, չէ՞, բեռնատարներով մտնում ա։ Ո՞վ ա պատժվել։ Ո՞վ ա դրա համար պատասխանատվություն կրել։ Մի մաքսավոր պատասխանատվություն կրել ա։ Ոչ մեկ չի քրեական գործեր են հարուցել, քննվում են։ Հա, դե քրեական գործեր են հարուցել, քննում են։ Այդ հեքիաթը 8 տարի ա լսում ենք, քրեական գործեր են հարուցվել։ Այդ քրեական գործերը հարուցվելը, էլի գիտենք այդ քրեական գործերը ոնց են հարուցվում։ Ոնց են հարուցվում, գիտենք այդ ամեն ինչը։ Եվ ինչ ընթացք են ունենում։ Վերջում էլ կարող է արդարացվել, մի հատ էլ պրեմիա տան այդ մարդուն, ասեն ապրես, ինչ լավ աշխատանք ես կատարել։